Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աջարաբեթ.ge Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, դեկտեմբերի 23-ին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում տեղի ունենալու ֆեդերացիայի նախագահի ընտրություններ։ Պաշտոնապես ունենք 3 տեխնացու, նրանցից մեկին այսօր հյուրընկալել ենք, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի տեխնացու, Լորի ֆուտբոլային ակումբի հիմնադիր Թոմաս Գրիգորյան։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Առաջին հարցը բոլորին է հետաքրքիր, ինչու եք ուզում դառնալ ֆեդերացիայի նախագահ։ Ֆուտբոլում ծառացած խնդիրների լուծելու վճռականությամբ եւ այսօր առաջին փորձը չի, որ ուզում էի, նախկինում եմ այդ փորձը ուզեցե կայացնել, բայց չի ստացվի։ Տարի ու կես առաջ դեռ երբ լրանում էր Հայրապետյանի տեխնացություն այ ժամկետը, վարելու ժամկետը, եւ ես պատրաստվում էի, որ դնելու եմ իմ տեխնացությունը։ Այնուհետև Անեցյանը եկավ, հետո երկար քննարկումներ ունեցանք եւ որոշեցի, որ չդնեմ իմ տեխնացությունը։ Իսկ այժմ եկել է նորից պահը, պատրաստ ենք, մենք թիմով պատրաստ ենք ցանկացած մարտահրավերի եւ գիտենք Հայաստանի ֆուտբոլի խնդիրները, իր առջև ծառացած խնդիրները եւ դրանց լուծման բալանիները մենք ունենք։ Հիմնախնդիրներին դեռ կանդրադառնանք։ Դուք ֆեդերացիայում նոր մարդ չեք։ Հիմա էլ այնտեղ պաշտոն եք զբաղեցնում։ Երկու բառ կարելի է այդ մասին, եթե կարելի է։ Այո, ես մոտ 20 տարի եմ ֆուտբոլում եմ, կարծեմ ամենաերկար գործկոմի անդամներից մեկն եմ Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ եւ միշտ ծառայել եմ ֆուտբոլի զարգացմանը, ծառայել եմ հայրենիքս լավ ներկայացնելու եվրոպական ասպարեզներում, ինձանից կախված ցանկացած հարց լուծել եմ պատվախնդիր եւ այժմ պահը եկել է, որ այսպես ասած առաջնորդեմ այդ հարցերը իմ տեսլականով լուծելու մեջ։ Այսինքն դուք ծրագիրը ունեք, արդեն պատկերացումը առնվազն ունեք, թե ինչպես եք ձեր ընտրության պարագայում կազմակերպելու ֆեդերացիայի աշխատանքը։ Այո, ես դեռ 10 տարի ու կես առաջ 10 տարվա ծրագիր եմ գրել, ֆուտբոլի ռազմավարական զարգացման ծրագիրը, որ ես ասել եմ նաև Պանեցյանին, որ պատրաստ է այդ ծրագիրը եւ կխնդրեմ այդ ծրագրով շարժվենք, որովհետեւ ինքը փորձություն անցած է, ինքը միտք է դրած, խելք է դրած եւ ամենակարևորը երկար փորձության եւ փորձության հիմքն է այդ ռազմավարության ծրագիրը գրելուց։ Պարոն Գրիգորյան, տեսեք, նախընտրական կրքեր են նշմարվում, հա, այս ընտրությունների հետ կապված, ինչը երբևէ չէր եղել։ Ուշագրավ է, որ մինչև պաշտոնապես տեխնացուների հայտարարելը մամուլը խոսում էր այն մասին, որ իշխանության տեխնացուն Խորեն Հովանիսյանն է։ Հիմա արդեն մոտենում է ընտրությունների օրը եւ խոսվում է կուլիսային, այսպես խոսակցություններ կան, որ առաջին տեղակալ Արմեն Մելիքբեկյանն է դաբրո ստացած տեխնացուն, այսպես ասած։ Մամուլը ձեզ չի անտեսում, ձեզ էլ կապում են արդեն նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի անվան հետ։ Այ որն է ճիշտ այս ամենից եւ որը ոչ այնքան։ Ես կես կատակ, կես լուրջ եւ լուրջը լուրջ, այսպես ասած, ես եմ իշխանության տեխնացուն։ Ինչու է Խորեն Հովանեսյանը կամ Արմեն Մելիքբեկյանը։ Իսկ եթե ավելի լուրջ, սա վերջին 20 տարում բացառիկ դեպք է, որը քաղաքական էլիտան կամ դրսևորեց եւ եղավ 3 տեխնացու եւ գնում է ընտրությունների պայքար, գնում է տեսակետների պայքար եւ սա իշխանության կամքն է, որ եղավ այսպես եւ կարծում եմ, որ որևէցե մեկս անկեղծ ասած իշխանության տեխնացում չենք, այլ իշխանությունները թող կամք է դրսևորել, որ ֆուտբոլային հասարակությունը ընտրի իր ղեկավարին։ Ներքի կրքեր չկան, ֆեյք ակումբների մասին էին խոսում, հազարումի կնճիռների մասին, այսպես ասած, որոնք պետք է վերացնել, որպեսզի գնալ մաքուր եւ թափանցիկ ընտրությունների։ Իհարկե, մեր թիմը միշտ կողմ է եղել գնալ մաքուր ընտրությունների եւ այսպես ասած, այս հնարավորությունը, որ ստեղծվեց իմ մրցակիցներից մեկը, ինքը պարզապես հրաժարվեց մտքերի փոխանակում, տեսլականի,
կառուցողական բանավեճերի, իրենք պարզապես կեղծորակարգ բերեցին հին, նոր, այսպես ասած, խոսակցությունները և դրանով ամբողջ քարոզարշավը համեմեցին բամբասանքներով, այլ ոչ կառուցողական և տեսլականի մրցակցություն։ Բամբասանքների շարքից է ձեր անվան հետ կապել նաև Ռուբեն Հայրապետյանն այսպես համագործակցությունը։ Սկզբից իմ անվան հետ կապեցին Վանեցյանին, հետո ստացան համապատասխան պատասխանները, հետո կապեցին Հայրապետյանին, նույնպես ստացան պատասխանները, բայց ես ասեմ, ձեզ պաշտոնապես նաև իմ թեկնածությունը պաշտպանել է Սուրեն Աբրահամյանը, որը ես վերջին 3 տարվա, վերջին 20 տարվա 3 նախագաներից եմ ես ասում, և դա միգուցե մտորոմի տեղիք է տալի, որ 3 նախագաներն է ցանկանում են ինձ տեսնել Ֆեդերացիայի նախագահի պաշտոնում, քանի որ գիտեն, որ օրինակ Արմեն Մելիքբեկյանի ապաշնոր աշխատանքի արդյունքով է, որ այսօր բոլոր ակումբները իրանից դժգոհ են, բոլոր մանկապատանեկան ֆուտբոլի և մարզադպրոցի տնօրենները, ղեկավարները դժգոհ են, ֆուտբոլային հանրությունը այսպես կոնսոլիդացիա երբեք չի եղել, այսպես զգայուն երբեք չի եղել, իրան շնորհակալություն եմ հայտնում, որ այդպես կարողացավ կառավարել, որ այսպես համախմբվեցին մարդը։ Պարոն Գրիգորյան, մամուլը նաև խոսում է ձեր և ավելի ճիշտ Վանեցյան Հայրապետյան հարաբերությունների մասին, էլի ձեր անունը չի շոշափում, բայց տողատակերում կամ ենթատեքստերում դուք կաք։ Դուք կարող եք որպես մարդ, ով աշխատել է երկու այդ նախագահների օրոքել, երկու բառ ասել Հայրապետյան-Վանեցյան հարաբերությունների մասին։ Ես չեմ ուզենա այդ հարցին պատասխանել, պարզ պատճառով, որ դա ֆուտբոլի հետ է այս պահին որևիցե կապ չունի, բայց ես չեմ էլ զգացել ինչ հարաբերություններ ունեմ։ Ես կարող եմ ասել ֆուտբոլային իրենց տեսակետները, ով ինչ է արեք, 3 նախագաներին կարող եմ բնորոշել, օրինակ Հայրապետյանը ինքը կարգապահ էր, Վանեցյանը ինքը համերաշխություն էր քարոզում, Աբրահամյանը ինքը հետևողական էր իր ասասներին, ես այնպես չոր ասում եմ, երեքն է վատն էին, ոչ, երեքի մեջ այնպիսի լավ բաներ կան, որոնք որ պետք է վերցնենք և օգտագործենք, բայց միանշանակ մեր վեկտրը ուրիշ է լինելու, մենք եթե շարունակող լինեինք այսօրվա քաղաքականությունը, որը վարում է Ֆեդերացիան, չենք գա պարզապես թեկնածություն, չենք դնի և չենք ուզենա մենք լինենք այսպես ասած առաջին ջութակը։ Յուրովի ամեն մեկը իր առանձնահատկությամբ կարողացել է ինչ-որ բան անել, ես այսպես հասկացա ձեր խոսքերից։ Գանք ֆուտբոլին, դուք դիագնոզ ունեք, թե մեր ֆուտբոլում, այսօր հայկական ֆուտբոլում ինչը այն չէ, որտեղ է ցավում, ինչով ենք հիվանդ և ինչպես ենք բուժելու այն։ Եթե ֆուտբոլը պատկերավոր տեսնենք, որ պատկերացնենք պատկերավոր, որ մի մարմին է, ես կասեի, որ շատ ցավացող տեղեր ունի, շատ բուժման կարիք ունի, անգամ տեղեր կան, որ վիրահատական մոտեցումներ են անհրաժեշտ, բուժումը այլևս չի օգնի, և մենք 3 տարեկանից մինչև վեցերանները ուսումնասիրել ենք, գիտենք պատանիները ինչով պետք է զբաղվեն, գիտենք ոնց պետք է զարգացումը ապահովեն, գիտենք վետերանների մասնակցությունը այնուհետև ֆուտբոլի զարգացմանը, բոլոր ասպեկտներում ֆուտբոլի մենք գիտենք ինչ է կատարվում, ունենք այդ փորձը, մենք վերջին հաշվով ունենք 2015 թվականի վերջից մենք սկսել ենք զբաղվել մանկապատանեկան ֆուտբոլով մի մարզում, որտեղ ֆուտբոլ անգամ չի եղել 15-20 տարի, և այսօր մենք այդ մարզում ունենք պրոֆեսիոնալ թիմ, որը Հայաստանի Հանրապետության բարձրագույն խմբի առաջին տեղն է, մենք ունենք մանկապատանեկան թիմեր, որոնք բոլորը պատվախնդիր թիմեր են և Հայաստանի առաջնությունում զբաղեցնում են առաջի հինգյակում, այսինքն մենք ղեկավարելու, կառավարելու, ճիշտ մեթոդիկա մտցնելու փորձով մենք դա արդեն ապացուցել ենք, դրա համար իմ օպոնենտը չի գալիս ֆուտբոլային թեմաների մեջ խոսալու, քանի որ ինքը գիտի, որ այստեղ խոսալու, քննարկելու հարց չկա։ Դուք հրավիրել եք հանրային բանավեճի։ Ես չեմ հրավիրել, հեռուստաընկերությունները հրավիրել են, ինքը միշտ բանավեճից խոսափում է։ Մելիքբեկյանի մասին է խոսքը։ Այո, Մելիքբեկյանի, Խորեն Հովանեսյանը չի հրաժարվում,
վաղն է ունեմ հանդիպում, արդեն ինձ հեռուստաընկերությունից տեղեկացրել են, որ կրկին անգամ Մելիքբեկյանը հրաժարվել է, եւ բայց եթե իշխանությունը ձերքերը լվացել է, այսպես ասած, թողել է ֆուտբոլային համայնքի ընտրությանը, համայնքի ղեկավարին, հա, 3 թեկտացու կա ուղիղ եւ ժողովրդավարական բանավեճից հրաժարվելու պատճառը, ի՞նչն է խնդիրը։ Ինչու չգնալ եւ այդ մտքերի բախումը չօգտագործել ինպաստ ֆուտբոլի։ Գուցե ծնվի մի երրորդ, մի հետաքրքիր միտք կամ գաղափար, որը կօգնի մեր ֆուտբոլին։ Այդ էսեք, ես համապատրաստի ձեր հրավերը ընդունեցի եւ եկա, եւ ես ձեզ ասացի, ցանկացած հարցի պատրաստ եմ պատասխանելու։ Ես անկեղծանում եմ եթերում, ինքը պատրաստ չէ դրան։ Ես էլ կարծում եմ Խորեն Հովանիսյանն է կունենան հարցեր տալու, որոնք ինքը համոզված են, որ չունի դրանց պատասխանները, որոնք ծախողում են, որոնք չի կարող ինքը դա բացատրել, այդ հանգամանքները ինչու է կատարվել։ Ակնկալում եք Իտալիայի հետ խաղը, թե ոչ միայն ներքին կարևորումները կա։ Ներքին ընդհանրապես սա հասարակ է, Իտալիա չգալը, Իտալիա չգալը, հարցազրույցներին չգալը, ինքը դասական դասալիք է պարզապես, այսպես ասեմ։ Ինքը կարող է ամենա Դե ինքը Իտալիա չգալը բացատրեց իր հարցազրույցում նշեց մթնոլորտի Ինքը հարցազրույցում նշեց եւ ես ես ասեմ որ նախագահային ֆեդերացիայի նախագահային ինքը ասել էր որ Թաշյան Մարինայի համար չի գալիս այնուհետեւ հարցազրույցում ասաց որ Թոմաս Գրիգորյանի համար չեմ եկի բայց Հայաստանում ֆուտբոլային աշխարհում չի կարող մարդ լինել չի կարող այդպիսի մարդ ծնվել որ ես հավաքականից թողեմ ու ասեմ այս մարդու պատճառով ես հավաքականից հետ չեմ։ Հավաքականի հետ կգնամ ամենա վատ եւ ամենալավ ճանապարով։ Պարոն Գրիգորյան, ի՞նչն եք համարում մեր ֆուտբոլում հիմնական խնդիրը, գլխավոր, եւ ի՞նչն եք առաջինը փոխելու։ Ընտրվելու դեպքում։ Ընտրվելու դեպքում իհարկե ընտրվելու եմ, բայց քանի որ կա մեծ կոնսոլիդացիա, դա ինձ էս վստահությունը տալիս, ես անհամեստ մարդ չեմ կներեք, բայց շատ ես ձեզ ասացի, եթե պատկերավոր նայենք ֆուտբոլը մի մարմին է, շատ տեղեր պետք է վիրահատություններ անենք, շատ տեղեր բուժենք, ավելի առարկայական խոսենք, ամենաառաջնային հարցերն են, որ պետք է մանկապատանեկան ֆուտբոլում, սա իմ երազանքն է, որը եղել է 3-4 տարի, ես անընդհատ քննարկել եմ նախագաների հետ, եւ սա իմ երազանքն է, որը ընտրվելու դեպքում արագ կյանքի կկոչեմ, որովհետև ըստ իս սա միակ ճանապարհն է ֆուտբոլի զարգացման, մանկապատանեկան ֆուտբոլում պետք է մտցնենք փոխհատուցման մեխանիզմ։ Այսինքն, եթե մարզերում կամ Երևան քաղաքում կամ կապ չունի որտեղ, մանկապատանեկան դպրոցները կամ ակադեմիաները ունեն Հայաստանի առաջնություն մասնակցող B սերիայում երեխաներ կստանան 7 իմ ծրագրում դա գրած է 75-ից 100 000 դրամ, կախված աշխարհագրական դիրքից, որպեսզի այդպես էլ հավասարություն մտցնենք, ասենք Գորիսի դպրոցը պետք է 100 000 ստանա, իսկ Երևանինը 75 000, քանի որ նա տրանսպորտային, իսկ A սերիայում մասնակցող երեխաները 150 000-ից մինչև 200 000 էլի կախված իրենց աշխարհագրական դիրքից։ Սա ինչ կտա հայկական ֆուտբոլին։ Սա կտա նա, որ ակադեմիաները եւ դպրոցները կսկսեն զարգանալ, կիմանան հաստատագրված տարեվերջում իրենց փոխհատուցման գումարը, եւ այդ գումարները ստանալով իրենք կարող են պլանավորել իրենց մյուս տարին, կարող են մարզիչներին կրթության տալ, որոնք մենք էլի օգնելու ենք անվճար կրթել մարզիչներին, քանի որ դա համարում եմ մեր ֆուտբոլի ամենաթանկ կապիտալներից մեկը, կրթված մարզիչը, եւ այսպես կգնա մրցակցային դաշտ կմտնի անգամ մանկապատանեկան ֆուտբոլը, որտեղ կհայտնվեն նոր հովանավորներ, կտեսնեն, որ այդ երեխաների ապագան հետաքրքրում է ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարությանը, եւ որի դիմաց իրենք պատրաստ են վճարել, ոչ թե ասենք օրինակ ձեզ, հա, բերեմ, մենք Ավանի ակադեմիան շատ լավ ենք պահում, ու դա տասնյակ տարի է, ու ես միշտ կրվել եմ, որ ես չեմ ասում Ավանի ակադեմիան վատ պահին, ես ասում եմ, ի՞նչ տարբերություն Ավանի ակադեմիայի երեխային, որ տարի է եղել մի երեխայի վրա մենք ծախսել ենք 1 միլիոն դրամ,
միջին հաշվարկով տարեկան բյուջեն կազմել է 500 միլիոն, այնտեղ մոտավորապես 600 երեխա են պարապում, պարս մաթեմատիկա է, բայց ասենք Շիրակի երեխայի վրա 10,000 դրամ, 10 դրամ չենք ծախսում, կամ Ղափանի երեխայի վրա ոչ մի։ Բայց դրանց էֆեկտիվությունը երբևէ համեմատել եք։ Դե եթե մենք վարվենք այդպես, երբեք էֆեկտիվություն չի լինելու, լինելու են արտոնյաներ, եւ որ եւ լինելու է մի տեղ, երբ ավանում ամեն ինչ ապահովված է, գնդակ, հանդերցանք, խաղադաշտ, որակյալ, իսկ մյուս տեղ երեխաները խաղում են ավազի վրա, ճղված կոշ, խաղակոշիկներով, հանդերցարան չունեն, այս հոկտեմբերին ավելի զավեշտալի դեպք եղավ, երբ հանդերցարանի անբարենպաստ լինելու պատճառով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պարտություն է գրանցում սահմանամերձ գյուղի թիմին։ Պատկերացնում եք, մենք այստեղ այսպեսի մեծ գումարներ ենք ծախսում, իսկ սահմանամերձ պետք է համակեցության կանոն մտնի, որը ֆուտբոլում խախտված է։ Նա չի, որ 5 մեքենայով գնում ենք, դա է համակեցության կանոն խախտված։ Համակեցության կանոնը խախտված է այն դեպքում, երբ մարդը չունի խաղակոշիկ 1000 դրամանոց, իսկ մենք օրինակ Մելենդեսին հարկերով մոտ 700 միլիոն դրամ աշխատավարձ ենք տալի։ Այս սոցիալական վիճակում գտնվող երկրում կամ փեսային կամ իր ընկերոջը Մելիք Բեկյանը դա բացատրում է, որ լավ մասնագետները փանկաճույք են էներֆուտբոլում։ Ճիշտ է։ Հիմա դուք եք ասում գումարներով մոտիվացնել մանկապատանեկան ֆուտբոլը, ճիշտ է։ Ուրեմն իմ երեխան պարապում է Ավանե ակադեմիայում։ Այո։ Հիմա դուք որտեղից եք այդ գումարները հայթայթելու։ Արտաբյուջետային ֆոնդ կա, թե FIFA-ի հետ ըստ Սուրեն Բաղդասարյանի 15 միլիոն եվրոից եք նախատեսելու, ո՞նց եք անելու։ Ինչ 15 միլիոն եվրո։ Լավ, չանա դառնամ։ Դե ես ասեմ, այդքան փող եք ստանում։ Չէ, այդքան չենք ստանում, բայց ֆուտբոլի ֆեդերացիան ինքնաբավ է, բայց միևնույն ժամանակ շատ մեծ պլանների հասնելու համար ես մեր թիմով ունենք աշխատած տարբեր երկրների փորձը, որտեղ կառավարությունը ունի իր մասնակցությունը, իմ ընտրվելու դեպքում ես կառավարությանը կներկայացնեմ Վրաստանի փորձը, Ավստրիայի փորձը եւ տարբեր երկրների փորձ, մենք այսօր դրած, այսօր չէ, երկար ժամանակ կարդում ենք եւ գիտենք երկրների փորձը, որտեղ պետությունը ունի իր մասնակցությունը եւ ինչ արդյունքների են հասել։ Ես մի քանի երկրների փորձ կներկայացնեմ մեր իշխանություններին եւ իրենց հետ քննարկելով կգանք եզրահանգման։ Իսկ իմ ասածը դա կառավարության հետ կապ չունի, դա ֆեդերացիան այդ գումարները ինքնին ինք կարող է դրանով դա հոգալ։ Պարոն Գրիգորյան, ձեր մրցակիցներից մեկը, տեխնատուրից մեկը, Մելիք Բեկյանը նշում է, որ ինքն առանձնանում է, կամ ավելի ճիշտ առաջարկում է մի բան, որ երբևէ չի եղել եւ սա կխթանի հայկական ֆուտբոլի զարգացմանը։ Խոսքը պրոֆեսիոնալ լիգա ստեղծելու մասին է։ Այսինքն, ինչպես Անգլիայում, եթե բոլորի համար հասկանալի, հա, ֆեդերացիան առանձին է կառավարվում, գործում, պրոֆեսիոնալ լիգան ակումբների կառավարման առանձին մենեջմենտ ունի։ Այդտեղից է գոյանում իրենց ֆինանսական քաղաքականությունը, ռեկլամներից, հեռարձակման ֆինանսական հոսքերից եւ այլն եւ այլն։ Իր ընտրվելու պարագայում այսպիսի հունվարից շատ արտահերթ է, շատ ուրեմն ձա օրազական խնդիր է իր պատկերացմամբ։ Կիսում եք արդյոք այս տեսակետը եւ արդյոք դա մեզ ինչ-որ բան կտա, կամ մենք պատրաստ ենք դրան։ Սա որքանով իրատեսական աղերս ունի մեր այսօրվա հայկական ֆուտբոլի հետ։ Առաջինը, որ ես այս կներեք, դուք էլ հենց ֆուտբոլի ակումբ եք հիմնադրել եւ շատ լավ պատկերացնում եք ինչի մասն է խոսքը։ Ես ամբողջը պատկերացնում եմ, ու ես այս տարի հունիս կամ հուլիս ամիսներին էր, երբ քննարկվում էր նոր մրցաշրջանը սկսելը, ես առաջարկեցի, որ երկու բան առաջարկեցի, որ միանշանակ երկուսն է չստացվեց անել։ Ես ասում էի, բերեք ունենք առաջի խումբ, որտեղ 18 թիմով էինք սկսում եւ այնտեղ կես թիմերը փոխարինող, այսպես ասած, դուստեր թիմեր էին, կես թիմերը պրոֆեսիոնալ թիմեր էին, ասի բերեք առանձնացնենք առաջին քայլը։ Եթե դուստեր թիմերը առաջին խմբից, որը իմ ընտրվելու դեպքում առաջի քայլը հենց դա է լինելու, որը խախտված է սպորտային սկզբունքը, եւ առաջարկում էի 6-4 այս ֆորմատը, որը ծիծաղելի ֆորմատ էր, անգամ այնպիսի այնպես չեմ համաձայնվել, որ այն ժամանակ պարոն Վանեցյանն ասաց, որ ես ձեզ խնդրում եմ գործկոմի նիստից հետո այնքան երկարացրեցի նիստը, որ ես համաձայն չեմ 6-4-ը, որովհետեւ
այդ 6-4 ֆորմատը, որովհետև որը հակա ֆուտբոլային էր նույնպես, եւ բանի այդ գործկոմինիստից հետո նորից քննարկեցինք, բայց մեկ այս ունեի այնտեղ մեկ ձայն եւ չկարողացա ապահովել այլ, եւ այսօր ինչ ունենք մենք 3 հեղինակավոր ակում, ընկել են կարող են չմասնակցել հետագա առաջնությանը Գանձասարը, Ուրարտուն, Փյունիկը։ Դա ծիծաղելու է, իբրև այս ամեն ինչը։ Իսկ ինքը ինչ է ասում, ստեղծենք պրոֆեսիոնալ լիգա։ Ես էքսկուրս անցկացրեցի, որ դուք պատկերացնեք, իսկ այս պահին, քանի որ ուզում եմ լսել որոշ ակումների սեփականատերի ականջին հաճո բաներ ասել, ասում է, իսկ պրոֆեսիոնալ լիգան միանշանակ պետք է ակումները պատրաստ լինեն դրան։ Ակումները պետք է ներկանան իրենց սեփականատերերով, իրենք երաշխիքներ տան, որ պատրաստեն դրան եւ գնանք դրան։ Իհարկե, եթե ակումները պատրաստ են, իհարկե, եթե լիգան պետք է օգտվի, իհարկե, եթե այդ լիգայում լինելու է բիզնես կոնցեպտ, որից օգտվելու է ակումները, այդ դեպքում ես անգամ ֆեդերացիայից մասնաբաժին կտամ, որ այդ ծրագրերը իրենք կայացնեն, այսինքն ֆինանսապես կօգնեմ։ Բայց առայժմ ձեր խոսքից հասկացա, որ մենք պատրաստ չենք դեռ։ Ես կարող եմ ասել, որ բարձրագույն խմբի 3-4 թիմ են այս պահին պատրաստ նման բան անել։ Փորձենք ավարտել, հա, ամփոփել մեր զրույցը։ Հիմնական խնդիրներից խոսեցիք, անելիքներից խոսեցիք, այդ ու ամենայնիվ ընտրվելուց հետո որն է լինելու ձեր ֆեդերացիայի մանկապարտեզ կամ նույն ազգային հավաքականի հետ կապված, հա, առաջին քայլերը, այսպես չգիտեմ, հերթականությամբ ի՞նչն եք անելու, բայց առաջնահերթ մարտիկ սպասում են մեր հավաքականից հաղթանակներ եւ ֆուտբոլում հաջողություններ։ Որևէ որտեղում է այս հարցը ձեր ընտրվելու պարագայում։ Ազգային հավաքականը միշտ տեղ ունի, ինքը միշտ արտակցունից դուրս է, միշտ ինքը ամենակարևորն է, որովհետև հենց իր անունը հուշում է, որ ոնց պետք է ֆեդերացիայի նախագահան իրեն վերաբերվի եւ ընդհանրապես հայ ազգը, ազգային ընտրանին է ինքը, ինքը մրցակցունից դուրս է, իհարկե ցանկացած ֆեդերացիայի նախագահի եւ պաշտոնյայի թիմի քննդիրը պետք է լինի հավաքականը 100 պատշաճի ներկայացնի միջազգային արենաներին, իսկ դրա համար մենք ընտրվելու դեպքում ես պետք է առաջին քայլը անեմ, գույքա գրեմ, ախտորոշեմ հիվանդությունները եւ արագ բուժման գնանք։ Իսկ հավաքականի համար պետք է խելացի սելեկցիա անել։ Մենք աշխարհասփյուր ազգ ենք եւ պետք է նայենք, որ երկրներում, հանձինս Ռուսաստանում կան մի քանի լավ ֆուտբոլիստներ, բայց մենք պետք է անգամ 10 տարեկաններից սկսած այդ մարդկանց, այդ երեխաներին, հայ երեխաներին ուղեկցենք, բերենք, հասցնենք մեր հավաքականները։ Եվ մենք այս պահին էլ ունենք մենք շատ լավ հավաքական, իրանց այդ ճիշտ հոգեբանական իրավիճակով, ճիշտ մոտեցումներով, որը վերջին շրջանում բոլորը խախտված էր, սկսված իրենց ուղևորություններից, սկսված իրենց շատ-շատ բաներից, որոնց հավաքականի տղաների մեծ մասի հետ ես շատ ջերմ հարաբերություններ ունեմ եւ իրենք շթակցնելով իմ մոտ խոսում են, այդ ամեն ինչը պետք է բերենք պրոֆեսիոնալ ճիշտ մեր կողմից մատուցվող ճիշտ ծառայություններ հավաքականից եւ պահանջենք հավաքականից դրականություն կտա։ Այսինքն ես հասկացա ձեր խոսքից, որ մթնոլորտը կարևորագույն տեղերից մեկն է։ Այո, ոչ միայն ազգային չկա, այո։ Որովհետև ֆուտբոլի, եթե հաղթում է ազգային հավաքականը կամ ֆուտբոլում կա հաղթական մթնոլորտ, դա անդրադառնում է ողջ հասարակության վրա, չեմ ասում աշխարհասփյուրայության։ Այո, իհարկե ֆուտբոլի տված դրական աուրան, դրական մթնոլորտը տարածվում է ամբողջ Հայաստանով եւ ինչու՞ չէ նաեւ դրսում ապրող Ընդհանրապես ուշագրավ ռետրոսպեկտիա կա, որ այն երկրներում, որտեղ ֆուտբոլը զարգացած է նաև տնտեսությունը։ Եվ այս առումով կարծես թե Գերմանիան ամենա, այսպես ցցուն ակնհայտ օրինակն է, 45 թվականին ամբողջապես կապիտուլացվելուց հետո 54 թվականին ունենում են աշխարհի չեմպիոն հավաքական։ Հուսանք մենք մի օր այս խոսքերը մեր հավաքականի մասին կասենք, պարոն Գրիգորյան, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։
Հարգելի հեռուստատեսողներ, այսօր ֆուտբոլային էր մեր հաղորդումը, այցեքարտում այսօր հյուրընկալել էինք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի թեկնածու Լոռի ֆուտբոլային ակումբի հիմնադիր Թովմաս Գրիգորյանին։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։